Ինչ երկրորդ ընթերցում ես բոլոր փոփոխությունները իրականացնենք։ Հիմա եկեք նիստի օրակարգի հետ կապված, եթե հարցեր չկան, օրակարգը հաստատենք ես մի հարցը, քննարկումը սկսենք, ընթացքում կհասկանանք ինչ է լինում։ Կան հարցեր օրակարգի հետ կապված։ Չկան։ Այդ դեպքում ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, կող։ Դեմ։ Ձեռնպա։ Օրակարգը հաստատված է եւ քննարկում ենք նշածս փաթեթը, քանի որ հիմնական զեկուցողը այստեղ չի, հարակի զեկուցողը այս հարցի պարոն Արուշանյանն է, խնդրեմ պարոն Արուշանյան, եթե այս ընթացքը ներկայացնելու կարիք ունեք։ Շնորհակալություն։ Հիմնական փոփոխությունը, որը վերաբերում էր վերահսկողությանը, այդ փոփոխությունը քննարկումներ ունեցել ենք, նաև տեսչական մարմնի հետ, ոստիկանության հետ քննարկում ենք ունեցել, ընդհանուր համաձայնության ենք եկել եւ կառավարությունը փոփոխությունը կատարել այդ դրույթը վերահսկողության թիմերի վրայից հանել ենք եւ պաշխվել է տեսչական մարմնի եւ պարագային ծառայության միջեւ ամեն մեկին իր ունեցած լիազորությունների սահմաններում։ Հիմնական փոփոխությունը դա է, եւ մեր գործընկերների առաջարկած փոփոխություններն են, այդ երեւի հիմնական զեկուցողը կներկայացնի արդեն, կարևոր դրույթը էլ եմ ասում, վերահսկողությունն է օրենքի, ավելի մտավախությունը այն էր, որ դիմերը չեն կարողանալու ամբողջությամբ վերահսկողությանը վերցնել, որտեղ ծավալը շատ մեծ է եւ հիմի լինելու է եթե երկրորդ ընտրությունը անցնի, առաջինից երկրորդ ընտրման փոփոխությունը եղել է թիմերի վրա այս դուրս է եկել վերահսկողությունը, տրվում է բարեկային ծառայության եւ տեսչական շուկայի վերահսկողության տեսչական մարմնի վրա ամեն մեկի իր ունեցած լիազորությունների սահմաններում վերահսկելու են օրենքի կատարումը։ Հիմնականում դա է, պարոն Թունյան, եթե հարցեր կան։ Հանկա, ընդհանրապես այդ հարցակալություն։ Պարոն Թունյան, կարելի՞ է։ Խնդրեմ։ Բանը կապված տուրիստական ոստիկանության հետ, զբոսաշրջային առաջարկ չկա։ Չէ, նման առաջարկ չկա, բայց այստեղ առանձին զբոսաշրջային ոստիկանությունը հարևան երկիները մեր ունեն, առանձին զբոսաշրջային ոստիկանություն, բայց իմ կարծիքով այն ծառայությունները, որոնք կան, այն ինչ որ բարեկային ծառայությունը այստեղ վերահսկելու է, այսինքն բարեկային ծառայությունը ինչ է առաջարկում, քանի որ կան պարտադիր հայտարարագրման անունտենք լիցենզիա, բարեկային ծառայությունը վերահսկելու է լիցենզիայի արկայությունը, թե ինչ պայմաններում է այդ լիցենզիան տրվել կամ որակավորումը ոնց է անցել, այդ արդեն վերահսկելու է այն մարմինները, որոնք կատարում են որակավորումը եւ իրանք են վերահսկելու իրենց կատարած որակավորվող հյուրանոցը կամ որակավորվող գիդը այդ պայմաններին համապատասխան պահում է իրեն, թե չի պահում։ Տարբեր գործիքա կազմեր կան, տեսչական մարմինը հյուրանոցներն է ստուգելու, գիդերին արդեն այն մարմինը, որը գիդին որակավորելու է, ինքն է պարբերաբար ստուգելու, նաև մենք այնտեղ փոփոխություն ենք առաջարկել, երևի են տունվել է, որ եթե գիդերի աշխատանքի որակի հետ կապված բողոքներ են լինում, այդ զբոսավարները քանակ կա, այդ քանակից հետո նորից վերապատրաստում եւ որակավորում են անցնելու, այդ էլ էլի վերահսկելու այն կառույցը, այն կազմակերպությունը, որը որակավորում է անցկացնելու։ Բարեկային ծառայությունը այստեղ միայն ստուգելու է այն զբոսաշրջային ընկերության, զբոսավարի կամ տրանսպորտային միջոցի, այսպես ասած, լիցենզիան, այդ պայն, երբ որ ինքը գործունեությունը ծավալում, ինքը ունի թե չունի։ Ունեցավ, արդեն արձանագրություն է կազմում, ուղարկում է տեսչական մարմնին, տեսչական մարմինը արդեն վարույթ է։ Երկու կարճ հարցելի, ով է լիցենզավորող մարմինը, կոնկրետ գիդերինը, եւ բարեկային ոստիկանության այդ քննարկումը գիդեր որ եղել է, ինչ կարծիք են տվել իրանք։ Առարկություններ եղել են, ասես թե օքեյ։ Տեսեք, խնդիրն ինչ էր, ի սկզբանե ինչի համար ոստիկանության բարեկային ծառայությունը եւ այլ մարմինները խնդիր էին տեսել, որովհետեւ չենք տարանջատել մենք կոնկրետ ինչ պիտի անի ոստիկանությունը, ոստիկանության մոդեն տպավորություններ, որ բարեկ պիտի կանգնի զբոսավարի կողքին ու հասկանա այդ
zbosavara, carni, tajari, padmutsuna, tavaganov, ciște padmut, ciște padmut, panagana, vorbe, paregi, corzaru, ciște paregi, mi-ai vorbea, mi-ai naelue, licența urmait, e jamana, hantire, arachace, paregi, în țara, țună, vostiganuțună, hascanali, pacearnerov, cer hamacen, corzaru, tirabra versiune, de ce e caruanal. Ասենք բարեկը չի կարողանալու էլի կանգնի զբոսավարի կողքը հասկանա այդ զբոսավարը մեր քրիստոնեություն 301 թվին ճիշտ է պատմում թե 401 ասում դրա համար այլ մարմիններ կան եւ երբ որ բաժանեցինք այդ վերահսկողության մարմինների գործառույթները թե կոնկրետ հստակ որ մի մարմինը ինչ է անելու այդ ժամանակ արդեն պարագայան ծառայությունը հստակ Ինչ գործառույթները նշեցինք ինչ արնելու, ինքը իր համաձայնությունը տվել է եւ եթե չեմ սխալվում, նաեւ իրանց եզրակացությունն է կա, չէ՞, արդեն կառավարությունը այդ փոփոխությունը որակել է։ Այո։ Տրական եզրակացությունն է։ Իսկ լիցենզավորման։ Գիդերին լիցենզավորում։ Գիդերը անցնելու են պարտադիր որակավորում եւ նաեւ պարտադիր հայտարարագրվելու են։ Հա, գիդերի նախ 10-10-ներ են անցնելու։ Կոնկրետ գործող հիմա այս պայի դրությամբ։ Այս պային այն զբոսավարները, որոնք կան, ու ցանկություն ունեմ, դե անցնեն 10-10-ներ, չէ՞, եթե չեմ սխալվում։ Որտեղ պետք է անցնեն։ Եթե կարելի է, Մշակույթի նախարարության հետ համատեղ որոշվելու է, այո, ԿԳՄՍ-ի հետ համատեղ որոշվելու այն մարմինը, որը որ իրականացնելու է վերապատրաստման դասընթացները սպասավարների եւ ուղեկցորդների համար, եւ համապատասխան դասընթացներ անցնելուց հետո արդեն որակավորումը տրամադրվելու է սպասաշրջության կոմիտեի կողմից։ Իսկ Հարուն արժին են քաղաքաշինական նորմերում ի՞նչ փոփոխություններ կան, չկան այդ հարցին վերաբերող հյուրանոցներին վերաբերող ապագայի նշանակության մեկ է նախկին հյուրանոցների մասը։ Տեսեք սկզբից մեր գործընկեր Զարուհի Պատոյանի կողմից առաջարկություններ եղել, որպեսզի այստեղ մենք պարտադիր պայման ունենք բոլոր նոր կառուցվող հյուրանոցները պետք է ունենան հաշմանդամություն ունեցող մարդկանց համար հասանելիություն։ Տիգին Պատոյան առաջարկություն էր արել, որպեսզի նոր կառուցվող հասկացողությունը դուրս գար եւ բոլոր հյուրանոցների համար լիներ պարտադիր պայման հաշմանդամություն հասանելիությունը, բայց այդտեղ հարցեր կար, որ կարգավորվում էր քաղաքաշինության կոմիտեի կողմից, օրինակ թե կհաշտակները մյուսներն արդատիշ պայման է քաղաքաշինական նորմերով, ոչ զբոսաշրջության օրենքի մեջ է նույնը կարելու կարիքը չկար, եւ այստեղ մյուս խնդիրը կա, որ այն կազմակերպությունը, որը հյուրանոցներին որակավորելու է, որակավորման պարտադիր պայմանների մեջ արդեն նաեւ հաշմանդամություն ունեցող մարդկանց հասանելիությունը կա, եւ այն հյուրանոցները, որոնք օրինակ 5 աստղանի համարվելու համար XYZ պայմանները պետք է ունենան, որպեսզի կարողանան համարվել 5 աստղանի հյուրանոց, դրա մեջ արդեն հստակ պայմանները կա, թե հաշմանդամություն ունեցող մարդկանց ինչ մակարդակի հասանելիության պարագայում դու ինչ աստղ կարող ես ունենալ։ Մենք խնդիրը այստեղ են, որ կան տեղեր, որտեղ իրականում հյուրանոցների սեփականատերները շատ ցանկանան, չեն կարողանալու ամբողջությամբ ապահովեն, եւ խնդրի առաջ են կանգնելու, թե այդ հյուրանոցը ընդհանրապես չի ունենալու, եթե պարտադիր ենք դնում, այդ հյուրանոցը ընդհանրապես հյուրանոց կոչվելու է, թե չի կոչվելու, օրինակ կարող են բերել Գյումրի կենտրոնը Գումարի արգելոց հանգարանը եւ պատմամշակութային շենքերի մի մասը, որտեղ օրինակ եթե վերելակ չկա, մեծ խնդիր է այդ վերելակը նաեւ այնտեղ կառուցել, որտեղ շենքի արդակին տեսքը փոփոխության ենթարկելը անհնարին է, իշխանել ուզենանք, որտեղ ինքը գումարի արգելոց հանգարան, նման դեպքեր շատ կան, ու պարտադիր պայմանը դնել այդտեղ պարտադիր, որ պիտի լինի նաև նախկինների համար, դա մի խնդիրներ շատ են լինելու նորերի համար։ Թե քարտակներ քաղաքաշինության նորմերով արդեն է թե քարտակների հարցը լուծվում է այստեղ նորից բերած զբոսաշրջության, եւ երկրորդ դելեմ ասում մեր հյուրանոցները հիմի իհարկե այսպես ասում եմ, եթե ինչ որ բան սխալում ասում, խնդրում եմ ուղեք, մեր հյուրանոցները որակավորվելու են միջազգային ստանդարտներին համապատասխան, եւ այդ միջազգային ստանդարտները ունեն իրենց
չափորոշիչները, որ օրինակ եթե 5 աստղ ես դու համարվելու, ուրեմն դու պետք է մենակ թեկա հարտակը չի, դու պետք է ունենաս նաև սանհանգույց, հաշմանդամություն ունեցող մարդկանց համար սենյակներ, հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, այսինքն այդ չափորոշիչները արդեն տարբեր տեղերով հնարավոր է վերահսկողությունը պահպանել, որպեսզի կարողանանք նաև այդ մարդկանց խնդիրները լուծել։